Ողջույն բոլորին, այսօր պատրաստելու ենք մարինացված սմբուկ։ Դրա համար մեզ անհրաժեշտ է 4 հատ սմբուկ, 2 հատ գազար, տարբեր գույնի պղպեղներ 3 հատ, 1 գլուխ սոխ և կանաչի համեմ։ Նաև մեզ անհրաժեշտ է սոյայի սոուս, արևածաղկի ձեթ, աղ և քացախ։ Սկզբից կտրատում ենք սմբուկը, այսպես շրջանաձև, ոչ շատ հաստ, ապա լցնում ենք տարայի մեջ, ավելացնում ենք աղ, խառնում ենք և թողնում ենք, որպեսզի աղը ներծծվի սմբուկների մեջ։ Սմբուկների մեջ ներծծվել է աղը և հիմա կիսատապակում ենք ձեթի մեջ։ Մինչ կիսատապակվում են սմբուկները, մենք քերում ենք գազարը։ Մեզ պետք է 2 հատ գազար։ Ահա գազարը, մինչև վերջ քերել եմ կորեական աղցանի համար նախատեսված քերիչով։ Հիմա գազարը պետք է մի փոքր տապակենք։ Մինչ գազարը տապակվում է, կտրատում ենք պղպեղը, գունավոր 3 գույնի եմ վերցրել, կտրատում ենք այսպես։ Ահա գազարը պատրաստ է, տապակվել է ընդամենը 2 րոպե։ Եվ հիմա տապակում եմ։ Տապակում ենք գազարի նման շատ քիչ։ Վերցնում ենք 1 գլուխ սոխ և կտրատում ենք այսպես։ Տապակած գազարին ավելացրինք տապակած պղպեղը։ Այժմ կիսատապակում ենք կտրատված սոխը։ Ավելացրեցինք սոխը տապակված բանջարեղենին։ Հիմա մանր կտրատում ենք մաղադանոցն ու համեմը։ Ահա կտրատեցի կանաչի։ Հիմա պատրաստում ենք սոուսը, ավելացրել եմ 4 գդալ 6% քացախ։ Եթե ավելի թունդ է, ավելացրեք նաև ջուր։ 1 այսպիսի գդալ շաքարավազ։ Խառնում ենք և պետք է ավելացնենք սոյայի սոուս 2 գդալ 1 և 2 և ավելացնում ենք աղ աչքաչափով։ Բոլոր բաղադրիչները ավելացրեցի, հիմա ավելացնում եմ սմբուկը և ավելացնում եմ մեր պատրաստած սոուսը։ Այս ամենը կխառնենք և կլցնենք էմալապատ ամանի մեջ և կտեղափոխենք սառնարան 6 ժամա, որպեսզի մարինացվի։ Արդեն անցել է 6 ժամ, ավելացրել եմ քունջուտ և այն պատրաստ է մատուցվելու։ Ես երկար տարիներ փորձում եմ այս բաղադրատոմսը, այն շատ համեղ է, անպայման կփորձեք։ Բաժանորդագրվեք ալիքին և կհանդիպենք մյուս տեսահոլովակներում։ Դե ինչ, stay tuned.